Վերտարես սկզբին ասում էին, որ ամառը օցերի արատություն կլինի, ինչը ենթադրում էր նաև օցի խայթոցի դեպքերի ավելացում։ Կապանի բժշկական կենտրոնում, սակայն, այլ իրողություն պարզեցինք։ Այս տարի օցի խայթոցի 4 դեպք է արձանագրվել, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 7-ի փոխարեն։ Նախորդ տարի 7 դեպք ենք ունեցել, եղել է ծանր ընթացքով, միջին ծանրության ընթացքով, այս տարի բոլոր դեպքերն էլ թեթև դեպքեր են եղել։ Բոլոր 4 դեպքերն էլ լավ ավարտ են ունեցել, բարդություններ չեն եղել, իսկ տուժածների մեջ և երեխա կար, և մեծահասակ։ Փոքր երեխուց, չկան գիտեմ 2 տարեկան, մնացածը մեծ են եղել էլի, մեծ ասաստեղը միջև 40-45 տարեկան էլ։ Վնասված քաբան օրթոպեդ Ասատուր Ասատրյանն ասաց, որ բաժանմունքն ապահովված է հակաթույնի անհրաժեշտ քանակով, հիվանդն այստեղ լիարժեք բուժում է ստանում։ Երեխեքը ավելի ծանր են տանում, բայց կարա հակառակ պատկերն էլ լինի, դա կախված է նրանից, օձը փոքր օձա, մեծ օձա, օձը երբ է սնվել, դրանից էլ կախված, թույնի քանակությունից է կախված։ Օձերից վախենալ պետք չէ, ընդամենը հարկավոր է զգուշ և ուշադիր լինել, որպեսի շրջան ցես դրանց։ Ամեն դեպքում բժիշկը թվարկեց այն բոլոր գործողությունները, որոնք պետք է ձեռնարկել օձի խայթոցի ժամանակ։ Ինչքան հնարավոր է շատ հեղուկներ խմեն, տագնապի մեջ չմտնեն, և ինչքան հնարավոր է շուտ ասեն հիվանդանոց, կտրվածք չանեն, ժգուտ չկապեն, նման բաներ չլինի էլ։ Եթե հնարավորություն կա, թույնը պետք է արտածծել։ Այսինքն, եթե շպրից կա, շպրիցի տակի հատվածը կտրվում է ու մխոցի նման վերքից կարելի է քաշել։ Սա այդքան է։ Առաջի օգնությունը, մեկ էլ եթե սառույց կա, հնարավորություն կա այդ պահը սառույց դրվի վերջույթին կամ այդ կտակը կծած հատվածի։ Այս տարի Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի կապանի մասնաճյուղ ընդունվեց 59 ուսանող։ Մասնաճյուղում գործող 6 մասնագիտությունների համար ընդունվելու հայտեր ներկայացրել 68 դիմորդ, որից 59-ը կարողացավ հաղթարել ընդունելության քննության փուլը։ Տարես տարի այսպիսի մի արդյունք է գրանցվում, որ դիմորդների ավելի մեծ տոկոսն է ընդունվում, որովհետև փաստորեն գալիս են կողմնորոշված դիմորդներ և իրենց վրա աշխատած, ասենք, մակարդակով դիմորդներ։ Ուրախալի փաստ է դա, որ քանի գնում ընդունելության տոկոսը այդ շեմը կարողանում են հաղթահարել մարդիկ, և այս տարի փաստորեն 80%-ից ավելը ընդունվել է դիմորդների։ Ընդհանուր առմամբ մենք առկա ուսուցմամբ ունենք 6 մասնագիտություն, մինչև անցած տարի ունեինք 5-ը, ուրեմն մենք ունեինք ձեռնարկությունների տնտեսագիտություն և կառավարում, լեռնամետալուրգիական ճյուղում, տեղեկատվական տեխնոլոգիաներ, օգտակար հանածոների հետախուզում և մշակում, ուրեմն մետալուրգիա և նյութագիտություն, շինարարություն, շինարարական իրերի և կառուցվածքների արտադրություն։ Անցած տարվանից մենք առկա ուսուցմամբ արդեն ընդունելություն ենք կատարել, և այս տարի նույնպես կիրառական մաթեմատիկա, ինֆորմատիկա մասնագիտությամբ։ Պետք է ասեմ, համատաբար էլ դիմորդները ավելի շատ են, և այս մասնագիտությունների գծով փաստորեն մեզ մոտ ընդհանուր ընդունելության պատկերը այն է, որ մենք ընդունել ենք 59 ուսանող, որից 15-ը վճար հիմունքներով, իսկ 44-ը վճարովի հիմունքներով։ Մասնաճյուղում նախորդ տարվա համեմատ այս տարի ուսանողների թիվը ավելացել է։ Լեռնիկ Պետրոսյանի խոսքով այս աճին նպաստել է տարվա ընթացքում մասնաճյուղի կատարած աշխատանքները դիմորդների հետ։ Անցած տարի մեզ մոտ ընդունելություն եղել է ընդամենը 46 ուսանող առկա ուսուցման համար։ Ես ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ այսօր Հանրապետության շատ-շատ բուհեր, նույնիսկ անցած տարվա ասենք ընդունելության մակարդակը չի հաջողվել պահել, իսկ սա մեզ համար էլի առաջընթաց է, որտեղ 20%-ից մոտ 20% և մի քիչ էլ ավել ասենք ընդունելությունը առկա ուսուցման համակարգում ավելի շատ է։ Մենք բավականին կազմակերպում ենք հանդիպումներ տարածաշրջանի դպրոցներում, և խոսքը վերաբերում է և ավակ և միջնակարգ դպրոցներում։ Այդ հանդիպումները մենք չենք այսպես հետաձգում, որպեսզի կազմակերպենք մարտին կամ ասենք ապրիլին, որովհետև դա կողմնորոշվելու համար բավականին ուշ ժամկետ է։ Մենք մեր պլանների մեջ այնպես ենք դնում, որ հենց աշնան ամիսներին կարողանում ենք դպրոցներում հանդիպումները կազմակերպենք, որպեսզի դիմորդների ներկայացնենք մեր մասնակիտությունները,
առավելությունները, ասենք աշխատանք գտնելու հնարավորությունները, մեր պրակտիկ բազան, որ մեր այս ամբողջ տարածաշրջանում շատ ավելի լավ է, քան թե ասենք թեկուզ մայրաքաղաքում մեր հաստատության պրակտիկ բազան։ Եվ բացի այդ, այն վճարները, այն զեղչերի համակարգը, այն մեր հովանավորները, որոնք որ օգնում են բավականին երեխաների, ուսանողների, ասենք, վճարը այսպես փոխհատուցելու հարցում։ Այս հարցում մենք այս տարի էլի նորույթ կունենանք, կազմակերպություն, թույլ տվեք հիմա անունը չասեմ, երբ որ նամակը կգրենք, ասենք դրական պատասխանը կստանանք, չնայած բանավոր նախնական պայմանավորվածություն ունենք, եղած այդ հովանավոր, այդ ուրեմն թվին կավելանա ևս մոտ 20 ուսանողի վճարի հովանավորության խնդիր։ Եվ այս տեսակետից մեր մասնաճյուղը տոկոսային առումը բավականին շատ ավելի առաջատար դիրքերում է, որ մենք կարողանում ենք իհարկե ուսանողների վճարների փոխհատուցում ինչ-որ ձևով կամ լրիվ կամ մասնակի կազմակերպել։ Այս 80-ական տարին Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի կապանի մասնաճյուղը նոր ձեռքբերումներ կունենա։ Մենք ընտրել ենք մի այսպիսի, այսպես քաղաքականություն, արդիականացնել մեր ամբողջ, այսպես եղած իրավիճակը, ուսումնալաբորատոր բազան։ Մեզ մոտ շուտով, մոտ մինչև ընդամենը մեկ ամիս շահագործման կհանձնվի մեր GTAP-ին գտնվող մյուս մասնաշենքում մի շատ մեծ համակարգչային կենտրոն, որը կոչվում է մոբայլ լուծումների լաբորատորիա։ Առաջին փուլում հավանաբար կբերվեն 50 կամ 60 համակարգիչներ, արդեն վերանորոգման աշխատանքները լրիվ ավարտման փուլում են, գրեթե վերջացել են, գույքի մատակարարման աշխատանքներն արվում, դա մենք հովանավորի միջոցով ենք անում։ Եվ պետք է ասեմ, այդ լաբորատորիայի գործարկումը մեզ բավականին լուրջ հնարավորություններ կտա, որպեսզի մենք այդ ուղղությամբ համակարգչային տեխնիկայի ծրագրավորման հետ կապված շատ խնդիրներ պրակտիկ լուծումներ ստանան նաև այդ լաբորատորիայում։ Բացի այդ, առաջին անգամ մենք որոշել ենք, քանի որ մենք հանքարդյունաբերության մասնագիտությունները վերջ-վերջո նաև կապում են մեր լեռնահանքային արդյունաբերության հետ, արդիականացնել մեր եղած լաբորատոր բազան և համաշխարհային բանկի ծրագրով նախատեսված է, որպեսզի մենք արդեն աշնանը մեզ մոտ բերվեն, ուրեմն մոտ 60 000 ամերիկյան դոլարին համարժեք լաբորատոր սարքավորումներ, լրիվ նորացված և ժամանակակից պահանջներին համապատասխանող, նա վերաբերում է օգտակար հանածոների հետախուզում և մշակում և մետալուրգիա և նյութագիտություն մասնագիտություններին հիմնականում, որի համար մենք հատուկ լաբորատոր, այսպես տարածք ենք ստեղծում, այդ շենքային պայմաններն ենք, հիմա արդեն սկսվել է վերանորոգման աշխատանքները այդ լաբորատորիայի տերիտորիայում, որը կավարտվի մեկ ամսից, և մոտ 1.5 ամսի կամ ամենաշատը 2 ամսից մենք կստանանք այդ լաբորատոր գույքը։ Այս ամենի տեղեկացվում է, մենք տեղեկացնում ենք ուսանողներին, ուսուցիչներին, ինչու՞ չէ, նաև լուսաբանում ենք ծնողների համար, որ մենք ցանկանում ենք այն պայմանները ստեղծել, որ այստեղ շատ բարձր մակարդակով ուսուցումը կազմակերպեն։ Օգոստոսի 20-ից մասնաճյուղում իրականացվելու է նաև հերակա ուսուցման դիմորդների հայտագրումը, այստեղ նույնպես կան նորություններ։ Մինչև հիմա հերակա ուսուցում իրականացվում էր 4 մասնագիտությունների գծով։ Այդ մասնագիտություններն էին դարձյալ ձեռնարկությունների տնտեսագիտություն և կառավարում, լեռնամետալուրգիական ճյուղում, օգտակար հանածոների հետախուզում և մշակում, նյութագիտություն և մետալուրգիայի նյութագիտություն, ինչպես նաև շինարարություն, շինարական իրերի և կառուցվածքների արտադրություն։ Այս տարվանից առաջին անգամ հերակա ուսուցմամբ ընդունելություն կկատարվի 2 նոր մասնագիտությունների գծով, կարծում եմ պահանջված մասնագիտությունների։ Մի մասնագիտությունը հենց տեղեկատվական տեխնոլոգիաներն է, որ մենք առկա ունենք, բայց ասենք հերակա չունեինք, իսկ մյուս մասնագիտությունները այսպիսին է՝ փոխադրումների և ճանապարհային երթևեկության կազմակերպում և կառավարում։ Սա պատահական չէ, այս վերջին մասնագիտությունը ընտրված, որովհետև մենք տարածաշրջանում ունենք բավականին մեծ ձեռնարկություններ, բավականին իրենց ասենք ավտոպարկով, ինչպես ասում են, և զանազան տրանսպորտային կառույցներ, որտեղ իրականում այդ կառույցներում կազմակերպական և ղեկավար աշխատելու համար համապատասխան մասնագիտական կրթությամբ շատ քիչ մարդիկ ունենք, մեր ուսումնասիրություններից դա մենք գիտենք, և այս մասնագիտությունը համարում ենք պահանջված, դրա համար հատկապես հերակա ենք մենք դա դիմել և ասենք լիցենզիա ստացել, որովհետև մենք մտածում ենք, որ այստեղ աշխատող մարդիկ հենց շատ կցանկանան, որ իրենց կրթությունը համապատասխան այդ ուրեմն
մասնագիտական փաստաթուղթը ունենան եւ կրթություն ստանան։ Լեռնիկ Պետրոսյանը վստահեցրեց, թե արկա եւ թե հերակա ուսուցման ուսանողներին տրվելու է որակյալ մասնագիտական կրթություն։ Այս կիրակի հայ առաքելական եկեղեցին նշելու է Սրբ Աստվածածնի վերափոխման կամ խաղաղօրհնեքի տոնը։ Այն 5 տաղավար տոներից 4-րդն է, դիրամոլը նվիրված ամենահին տոնը։ Խաղաղօրհնեքին անդառաջ հոգևոր հովի Տեր Շիրակ քահանա Խանոյանը ներկայացրեց տոնի խորհուրդը։ Այս տոնը ասեն հուշում է բառը Աստվածածնի հետ է կապված։ Հիսուս Քրիստոսի հարությունից 12 տարիներ հետո Գաբրիել Ժեշտակապետը ինչպես առաջին անգամ ավետել էր Քրիստոսի ծնունդը, այնպես էլ այս անգամ ավետեց Մարիամ Աստվածածնի հավիտենականության մեջ ծնունդը։ Այսինքն ավետեց, որ ինքը Սուրբ Գույսը պիտի ննջի և դեպի երկինք վերապոխվի։ Սա զգուշացում էր, որով Սուրբ Գույս Մարիամ Աստվածածինը բարձրացավ Ձիթենյաց լեռ, աղոթեց և իջնելով հայտնեց իր առաքյալներին, աշակերտներին Քրիստոսի, որ ավետիսը տրվեց իրեն դեպի երկինք բարձրանալու։ Եվ պատրաստվեցին արդեն առաքյալները Սուրբ Գույսին դեպի երկինք ճանապարելու։ Եվ երբ որ պատարագ մատուցվեց և Հովանեսը առաքյալներից Հովանես առաքյալ պատարագ մատուցեց, որպեսզի Սուրբ Գույսը վերջին անգամ հաղորդություն ստանա Քրիստոսի մարմնին և արյան հաղորդակից լինի, ինչպես պատվիրել էր Հիսուս Քրիստոս, այդպես անել իրեն հիշելու համար։ Եվ երբ որ ճաշակեց Սուրբ Գույսը, պատրաստվեցին մեծ թափորով, և Հովանեսը տվեց մի փայտե տախտակ, որ պիտի դներ Սուրբ Գույս Մարիամ Աստվածածին իր երեսին պատկերն ունենալու համար, որովհետև ինչքան փորձում էին նկարել, Գույսին չէր ստացվում, ջնջվում էր ամբողջությամբ։ Եվ երբ որ Մարիամ Աստվածածինը վերցրեց տախտակը, աղոթեց և իր արյան իր արցունքներով թրջեց տախտակը, աղոթեց, որպեսզի ովքեր որ հավատքով աղոթեն նկարի առջև, Աստված բարեխոս լինի նրանց խնդրանքներին և բժշկություն բոլոր հիվանդներին։ Եվ այդ ժամանակ քոս հիվանդությունը, կամ ինչպես հայտնի էր այդ ժամանակ բորոտություն, հիվանդություն, շատ տարածված էր և անբուժելի էր, և մասնավորաբար այդ հիվանդության համար պիտի բժշկություն լիներ։ Եվ այդ տախտակը հետագայում պիտի անդրադառնանք, թե ինչքան բժշկություններ առիթ եղավ Հայաստան աշխարի մեջ։ Սուրբ Գույս Մարիամ Աստվածածինը պատրաստվեց աղոթքով, խնդրանքով, սրբությամբ։ Եվ երբ որ Սուրբ Գույսի մարմինը հոգին բաժանվեց իր մարմնից, երեք օր հրեշտակների երկեցողություն էր։ Եվ երբ որ տանում էին դագաղը Մարիամ Աստվածածնի, շրջապատվի քահանայապետերը կամ քահանայապետերից դրդված ամբոխը փորձում էր խանգարել Սուրբ Գույսի այդ ուղարկավորության արարողություն բալասաններով, լիաներով, գեղեցիկ ծաղիկներով զարդարված անուշաբույր վիճակով տանում էին հանձնելու հողին Սուրբ Գույսի մարմին, և մեկը եկավ ու փորձում էր հրել, վայր գցել դագաղը, սակայն աներևույթ հրեշտակը սրով կտրեց երկու ձեռքերը քահանայապետի, որ մնաց կպած աղտակի, և երբ որ տեսավ ձեռքերը կտրված, հասկացավ իր ողությունը, որ Աստվածածինը ոչ թե սովորական մարդ էր, որի երկինք վերափոխումը պիտի խանգարվեր կամ փորձեր մարդկայինորեն դասվել, այլ առերևույթ մի վիճակ էր, սովորականից ավելի դուրս երկնային մի վիճակ էր, և զգալով այդ սղճած, աղաչեց, խնդրեց, իր մեղքը զգաց, խոստովանեց, և ասում է ավանդությունը, երբ որ ձերքերը տվեցին, կպավ, ձերքերը հետ կպավ, որպես ապացույց Աստվածածնի սրբության, նրա աստվածային վիճակի մասին։ Ինչպես Հիսուս Քրիստոս խոստացել էր Սուրբ Գույսին մենակ չթողնել, ինքը երկնքից իջավ, և Հիսուս Քրիստոսը իր մորը Սուրբ Գույս Մարիամ Աստվածածնին երկինք փոխադրեց, 4-րդ օրը, 3-րդ օրը հանձնեցին հողին,
այն ժամանակ սովորույթը հետևյալն էր. Քարանձավների մեջ փակում էին, ինչպես Քրիստոսին, վիմափոր, հայրափոր գերեզմաններ էին, որի առջև քար էին գլոր, և Սուրբ Գույսին էլ դրեցին այնտեղ և քար գլորեցին։ Բարտողոմեոս առաքյալը գտնվում էր հեռավոր երկրներում, քարոշչության, երբ որ լսեց Աստվածածնի ննջման լուրը, վերադարձավ, որպեսզի իր կարոտը առնի վերջին անգամ, չհասցրեց, արդեն անձները էին երեսմանի մեջ էին դրել։ Երբ որ եկավ և առաքյալներին խնդրեց, որպեսզի վերջին անգամ իր կարոտն առնի, բացեն տապանի երեսմանի դուրը, և երբ քարը գլորեցին, տեսան Աստվածածին այնտեղ չէ։ Եվ հասկացան, որ ինքը Աստվածածին իր ամբողջ մարմնով երկինք փոխադրվեց, և դրա համար Աստվածածին վերապահումով ենք մոտենում, չենք ասում հեռավ, չենք ասում, ասում ենք ննջեց, ննջեց, որպեսի վերապոխվի, և հենց այդ տոնն է, որ մենք նշում ենք, այս աշխարից վերապոխվեց դեպի հավիտենականություն ամբողջ մարմնով, որովհետև ինքը Աստվածակիր լինելով Աստվածածին էր։ Սուրբ Աստվածածնի վերապոխման տոնին խաղողի ընտրությունը և օրհնությունը բոլորովին էլ պատահական չէ։ Այս տոնը նաև ժողովրդական լեզվով ասած կամ ընդհանուր առմամբ խաղողորդնեք են կոչվում։ Խաղողորդնեք, որովհետև ինքը Քրիստոս նմանեցրեց իրեն խաղողի որդի, որդատունքի հետ, և մեզ յուրաքանչյուր քրիստոնյա հավատավոր մարդուս որպես իրեն պատվաստված մի ճյուղի, որ եթե պտուղներ չտա, պիտի կտրվի և կրակնետվի։ Այսինքն դատաստանի ժամանակ, Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ յուրաքանչյուրը պիտի իր պտուղներով ներկայանան Աստծուն։ Արդյոք այդ որդատունքի պտղից է, որ իրենք ունեն, թե օտար, որ պիտի կտրվեն ու դուրս շպտվեն։ Ահա այս է մեր քրիստոնեական ողջ խորհուրդը վերապոխման տոնի հետ կապված, իսկ խաղողորդների հետ կապված։ Քրիստոս ինքը առանձնացնեց նաև խաղողի հյութը իր արյան հետ համեմատելով, և դրա համար սկզբից և ետ ընտրված էր այդ մրգերից ամենաբարակ ոսն ունեցող, ամենաբարակ բունն ունեցող ծառը ամենամեծ պտուղը տվեց, ընտրվեց ամենաթույլը ուժեղագույն իմաստ արտահայտելու, խորհուրդ արտահայտելու համար, մյուս ճյուղերից, մյուս ոստերից, մյուս ծառերից, պտուղներից, որոնք հաստաբուն են, նրանցից առավել տրվեց այդ թույլը և մեծ իմաստ արտահայտեց։ Տեր Սիրակահանա Խանոյանի խոսքով այդ օրը խաղողի հետ միասին օրհնվելու է ամբողջ տարվա բերքն ու բարիքը։ Խաղողորդների հետ վերապոխման տոնին օրհնվում է խաղողը, խաղողի ողկույզը և իմաստն ու նշանակությունը, որպեսզի և խաղողի տունկը, որդատունկը և նրա հետ մյուս բոլոր բերքը, ամբողջ բերքը օրհնված լինի, Աստված օրհնի և մասնավորաբար խաղողի ճաշակմամբ բոլոր նրա ճաշակողները հոգևոր առումով բժշկություն ստանան, հոգու մարմնի բժշկություն ստանան, առողջ լինեն և իրենց հավատքի շնորհիվ կարողանան արժանանալ Աստվածային պարգևների։ Խաղորդներին հայ առաքելական բոլոր եկեղեցիներում մատուցվելու է սրուպ պատարակ, որից հետո կատարվելու է խաղողի օրհնման արարողությունը։ Ինչպես մյուս բոլոր տաղավարտոներին, այս տոնին հաջորդող երկու շաբթին ևս մեռելոց է։